Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք պահեստազորի գնդապետ Ալեքսան Մինասյանին։ Բարև ձեզ, պարոն Մինասյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Մինասյան, խոսելու ենք 44-օրյա պատերազմի, դրա արդյունքների և հետևանքների մասին։ Ես գիտեմ, որ դուք պատերազմի երկրորդ օրը մեկնեցիք կամավոր սկզբունքներով ռազմիդաշտ, եղել եք Մատաղիսի ոլորանների շտաբի պետը կամավոր հիմունքներով, հա։ 44 օր շարունակ հայ ժողովրդին, հանրությանը կերակրում էին այն մտքով, որ մենք հաղթելու ենք։ Հասարակությունը տեղյակ էր, որ իրավիճակը այնքան էլ հաղթելուն չի գնում, բայց այնուամենայնիվ պաշտոնական տեղեկագրերը խոստանում էին, համոզում էին, փաստում էին, որ հաղթանակը ի վերջո չոմերն է լինելու։ Ինչ եղավ, ինչու մենք չունեցանք այն, ինչ պետք է ունենային։ Նախ առաջին ձեր առաջին մի քանի հարց կարծես թե հնչեց, ես տարանջատեմ, այսինքն ստացվեց այսպես, որ տեղեկություն էին տալիս, որ մենք հաղթում ենք կամ հաղթելու ենք։ Իհարկե դա ոգու խնդիր ուներ այստեղ, իր հարցը լուծելու խնդիր կար ոգու համար, բայց գիտեք, ոգին շատ քիչ է հաղթելու համար։ Պետք էին գիտելիքներ, պետք էին նախապես պատրաստվածություն ունենալ, պետք էր նաև ունենալ այն զինատեսակները, որոնք մեզ պիտի պաշտպանեին, բայց փաստորեն ստացվում էր, որ մենք այս բոլորը մատերի արանքով էինք նայել այս բոլորին և չէինք կարողանում տիրակալել պահին։ Այսինքն պատրաստ չէինք լայնամասշտաբ ռազմական գործողությունների։ Այո, լայնամասշտաբի պատրաստ չէինք ու գիտեք, ընդհանրապես Հայաստանում մի մոտ այդպիսի կարծիք էր ստեղծվել, քանի որ ես նախկին զինվորական եմ և հետախուզական առաջին սպայի ուսադիրը ես եմ տվել Հայաստանի Հանրապետության, ես տեսնում էի, որ մենք որպես նաև հետախուզական, հատուկ պատրաստված լինող զինվորի կարգավիճակը մատերի արանքով ենք նայում։ Մենք նայում էինք մեծամտաբար, կարելի ասել, ու գիտեք, ես չեմ ուզում հիմա ասել այդպես, բայց ստացվում է այդպես, որ մենք ամեն անգամ գլուխ ենք գովում և գիտեք, առամարում ենք այն, ինչ կա, թուրքերը, դրանքով են, և ոչ միայն դրանք, այլ նաև մենք սկսում էինք առամարել մեր ներսում, մեր պարտությունը եկավ, ես միշտ դա ասում եմ, մեր պարտությունը եկավ այն օրը, երբ որ մենք գիտնականին առհամարեցինք, երբ որ մենք հավաքարարին անտեսեցինք, երբ որ մենք, չգիտեմ, նորմալ մարդկանց բժշկին չծափահարեցինք, մենք ընդհանրապես մատերի արանքով ենք նայում, մենք մեր դաստիարակությունը հավատացեք չի բավարարում մեզ, որպեսզի մենք կարողանանք ճիշտ գնահատականներ դնել, և այդ ճիշտ գնահատականները դնելուց հետո ունենում ենք արդեն պրոբլեմներ, որը որ չի ստացվում մեզ առաջ շարժել, շարժիչ ուժը կարծես թե պակասեցնում ենք։ Պարոն Մինասյան, դուք նշում եք, որ մենք այնուամենայնիվ պատրաստ չենք լայնամասշտաբ ռազմական գործողությունների առհասարակ, բայց մենք բոլորս հիշում ենք, վստահ եմ դուք ևս հիշում եք, որ այդ ժամանակահատվածում պաշտպանության նախկին այսօր նախարար Դավիթ Տոնոյանը վստահեցնում էր, որ մենք ամեն վայրկյան պատրաստ ենք, մենք ունենք բոլոր գերժամանակակից զինտեխնիկան, որպեսզի կարողանանք այսպես իրիս բարերով ջարդել թշնամու մեջքը։ Այսինքն նոր պատերազմ, նոր հաղթանակներ, նոր օղեր, նոր տարածքներ, նոր տարածքներ։ Գիտեք, նախ եթե անգամ մենք ունեինք զինտեխնիկա, որը արդիական էր, միևնույնը դա մենք պետք է լավ քողարկեինք։ Դուք ինքներդ գիտեք, արդեն պատմությունները լսել եք, որ առաջիկա օրվա մեջ մենք արդեն կորցրեցինք մեր հակաօդային պաշտպանության երևի արդեն կեսը, եթե ոչ ավելին, ինչ կա, որ մենք տեսանք ու հասկացանք պատերազմի դաշտում։ Մենք չարեցինք ճիշտ քողարկումը, քողարկում, որը անհրաժեշտություն էր։ Գիտեք, ես մեկ-մեկ իհարկե այդպես ասում եմ, բայց նեղվում եմ, որ ասում եմ, բայց եվ ասում եմ, եթե ճիշտ պատրաստված լինեինք նետո աղեղով, կարելի էր այս հաղթանակը տամլուջ տալ, նետո աղեղով ընդամենը, որովհետև մենք չօգտվեցինք, որ պետք էր ասենք իրական մեր
այդ սարքերի տեղը հակաօդային իմանավանդ, չի մանային, նրանք պետք է քողարկված լինեին, նրանց կողքին պետք է լինեին ցուցադրական մուլաժներ, խապկանքային մուլաժներ պիտի լինեին, որով մենք պիտի խափեինք որն է իրական եւ որը չէ։ Որոշակի տեղեկություններ ունենալուց հետո ես ճիշտ ասած շատ վատ զգացի, որ իրենք արդեն կորցրել էին իրենց այդ ATS-ների քանակի հնարավորությունների արդեն 80%-ը եւ պատերազմը կանգ առավ այդ ժամանակահատվածում, երբ որ մենք արդեն կարող էինք դեմ առնել դրա, բայց ամբողջ խնդիրը եղավ նրան, որ տեսեք, հայրենական պատերազմի ժամանակ, երբ որ հետախույզ ինքնաթիռները թռչում էին Շնամու տարածքով, նրանք տեսնում էին այնտեղ խապկանք տանկեր, խապկանք հրետանային կենտրոններ, չէ՞ ասենք։ Մենք դա բաց թողեցինք, մենք չարեցինք։ Եվ անգամ մի անգամ ես լավ ուսումնասիրություններից հետո տեսա, թե օրինակ չեչենները ինչ էին անում, երբ որ որոշակիորեն ընդվզում էին Ռուսաստանում։ Նրանք թթխմորը սավանի վրա լցնում էին ու սավանի վրա լցնում էին այն բնական տերևկլներ, ասենք ավազկլիներ, նմանեցնում էին տվյալ տեղին եւ բնականաբար արդեն հակառակորդի համար դժվարեցնում էին հնարավորությունը իրենց խոցելու։ Բայց մենք սա չարեցինք։ Մենք ասում ենք, որ միայն զինտեխնիկայի արդիականացման պարագայում մենք պիտի հաղթենք։ Նորից մենք սկսել ենք թյուր կարծիքի մեջ մտնել։ Ասեմ ինչի։ Տեսեք, մենք ասում ենք, որ մենք հիմա սարքում ենք թրջող անոթաչու սարքեր, ճիշտ է։ Նախ առաջինը, որպեսզի մենք հասնենք արդեն Բայրակթար 2-ի մակարդակին, որը 8.5-9 կիլոմետր բարձունքա վերցնում, այսինքն հակաօդային շատ զենքեր նրանց չեն կարողանում խոցել։ Հիմա նայենք մենք ինքներս մեզ։ Արդյոք մենք միայն նայում ենք պատերազմի դաշտից։ Երբեմն անգամ ես տեսնում եմ նորից այն գլուխ գովանությունը, որ ունենք։ Ասում ենք, մենք կպատրաստենք այդ թրջող սարքերը, բայց այդ թրջող սարքերի ամենակարևոր հատվածը դա այդ օկուլյարներն են։ Իսկ դրանք պատրաստվում են ամենաբարձր մակարդակի ապակուց։ Մենք սովորական ապակի այսօր ի վիճակի չի մեր տնտեսությունը արտադրելու, մեր ապակիները բերվում է դրսից, տան համար պատրաստվող ապակիները, բա ո՞նց ենք մենք այդ ոսպնյակները սարքելու, որպիսի որակյալ ունենանք սարքեր, որ պիտի նկարեն վերևից։ Հասկացա, պարոն Մինասյան, ըստ ձեզ դա անկազմակերպվածության արդյունք էր, այն որ մենք ձեր նշած այսպես խոչընդոտները չստեղծեցինք Թշնամու համար եւ փաստորեն թույլ տվեցինք, որ Թշնամին առանց խոչընդոտի մուտք գործի հայկական սահմաններ, թե դիտավորություն։ Չէ, ես այդպիսի բան չեմ կարող ասել, դիտավորություն, որովհետև այն թերությունները, որ ես տեսել եմ, ես այդ բոլորը տեսել եմ 30 տարի արդեն։ Նախ, ամրաշինական կառույցների բացակայություն, դա ամենա առաջինը, ոչ մի ամրաշինական նորմալ կառույց չկար, ինչ որ ես ուսումնասիրեց, ինչ որ ես տեսա, ռետինով պատրաստված, անվադողերով պատրաստված խրամուղիներ, որոնք ի վիճակի չէին, առաջի կրակոցից հետո անիվները թրջում էին աջև ձախ եւ մեր զինվորը մնում էր անպաշտպան, այսինքն չկար գոնե այնպիսի խրամուղի, բետոնապատ, ամրաշինական այնպիսի կառույցներ, որոնք գոնե մի 10 հրետանային արկի կարողանային դիմադրել, հետո նոր փլվեին։ Հենց առաջինից նրանք փլվում էին եւ մեր երեխաները, ես զինվորներին անվանում եմ երեխաներ, եւ մեր երեխաները մնում էին անպաշտպան։ Երկրորդ, էլ ավելի իմ համար շատ կարևոր, մենք չունեցանք քողարկման, հասարակ քողարկման ցանցեր մենք չունեցանք։ Սա արդեն տարիների փորձ պիտի մեզ ասեր, որ մենք պիտի դա ունենանք, պիտի լավ քողարկվենք։ Մենք չենք քողարկվում։ Մենք չունեինք փաստորեն տարիներ շարունակ, այդ դեպքում ինչու էր այդ ժամանակվա նախարար Դավիթ Տոնոյանը վստահեցնում, որ մենք պատրաստ ենք։ Երևի ինքն էլ տեղյակ չէր։
Գիտեք, բայց հնարավոր է որ նա նախարարը, պաշտպանության նախարարը, ով բարբերաբար գնում էր այնտեղ սելֆիներ էր անում, չգիտեմ, մամուլի համար լուսանկարում։ Գիտեք, սելֆի անելը մի բան է, օբյեկտիվ աշխատանքով զբաղվելը, քո ծառայությամբ զբաղվելը այլ բան է։ Եվ ես հիմա չեմ էլ հավատում, որ մենք լրջագույնս ուսումնասիրել ենք մեր սահմանը, որովհետև, գիտեք, այսպես ասեմ, երբ որ ես անցնում եմ որոշակի սահմաններով, ասկեն ինձ հրավիրում են, ես գնում եմ տղաները, դե իմ սաները, որ կան, որոնք արդեն գնդապետներ, գեներալներ են դարձել, գնում եմ նայելու, ուսումնասիրելու, գիտեք, այնտեղ քերծեր կան, որտեղ հակատանկային սարքերով են պատսպարված, հիմա հարց է ծագում, ինչա, չէին տեսնում, որ այդտեղ պետք չի հակատանկային, և այնտեղ քերծեր են, այսինքն տանկը տեղ անելիք չունի, այսինքն դա ասում են նրա մասին, որ մենք լավ չենք ուսումնասիրել, մատերի արանքով ենք նայել ամեն ինչի, իսկ եթե դու մատերի արանքով ես նայում, ինչպես կարող ես դու հաղթանակ տանես, դա անհնար է, պրակտիկորեն։ Էլ չեմ ասում, որ օրներ պարոն Մինասյան հայտնի, որ մենք այլևս ի վիճակի չենք թշնամուն կանգնեցնել։ Պատերազմի որ օրն է։ Ճիշտն ասած, ես դա հասկացա ամսի արդեն ամսի 2-ին, 3-ին արդեն հասկացել էի դա։ Այսինքն 4-րդ, 5-րդ օրը։ 4-րդ, 5-րդ օրը ես արդեն հասկացել։ Ուրեմն ինչու ենք շարունակում։ Ըստ ձեզ։ Գիտեք, նորից խապկանք էր, որ մեզ թվում էր, որ նախկին պատերազմն է շարունակվելու, մենք նորից ոգու ուժով պիտի հաղթենք, բայց այս սահմանները արդեն շատ մոտ տարածքներում հետևում շատ չկային արդեն գյուղերը, մենք հաղթում էինք այն ժամանակ, երբ որ գյուղերն էինք պաշտպանում, այսինքն մեր հողն էինք պաշտպանում, այդ ժամանակ իհարկե մենք ավելի առուծաբար էինք էլի ամեն ինչ անում, բայց դեռ արդեն սահմանները հեռացված էին բավականին գյուղերից, և հետևում դատարկ էր, ու մի սխալ նույնպես տեղի ունեցա, որ գյուղերում արդեն համարյա թեքին տղամարդ չկար, գիտեք, ասեմ ձեզ տարիքով։ Այսինքն 4-րդ, 5-րդ օրը բոլորը լքել էին ես տարածքները։ Ես չգիտեմ որ օրն էին լքել, ես դա չեմ կարող ասել, բայց մեր գնալու ժամանակ մենք ասենք այդ հորաթաղման, որ հանգստի տեղ էինք տեղափոխում էինք մեր զորքերը, որ հանգստանան հետ գան լողանալու եւ այլ, ես տեսնում էի որ գյուղը դատարկ էր, մի քանի հոգիներ էին մնացել գյուղում, իսկ երբ որ գյուղում արդեն չկան այդ մարդիկ, որոնց դու պիտի պաշտպանես, որոնց աչքերի մեջ դու չես նայում, որոնց այդ երեխային դու չես տեսնում, դու այլ ձև ես նայում հարցին, ճիշտ է, մենք ասենք մեր սահմանում, երբ որ մենք գնացինք կարմիր բերետների հետ, մենք իրականում մի մետր հետ չենք եկել, ընդհանրապես ունացել ենք երկու վիրավոր, որովհետև հստակ մենք պատկերացնում էինք ինչ ենք անում, որտեղ պիտի բախկվել, որտեղ, հետո այդտեղ հավաքվել էին տղաներ, որոնք մեկը մյուսի նկատմամբ չկար նախանց, փոխմբռնում կար, իմ աչքի առաջ իմ օգնականը պիտի զոհվեր, մյուս օգնականս իրեն հենց քաշելը գցեց բանի խրամուղու մեջ, արկը պայթեց, իրանցից ընդամենը կես մետր, իրեն կոնտուզիա էին համարյա, չստացան, բայց ստանալու վիճակ։ Պարոն Ալեքսանյան, դուք ասում եք կար այնուամենայնիվ ոգին, համախմբվածությունը կար, հարազատական այսպես կապ էր ստեղծվել տղաների մեջ, ուրեմն ինչպես ընկավ մատաղիսը, երբ որ օրը կոնկրետ ընկավ մատաղիսը, առաջի երկրորդ օրն անգել, այնտեղ այնպես չէր, որ երկար ժամանակա, հետո արդեն ես այդտեղ չեմ եղել, ես մի բան կարող եմ ասել, երբ որ ես այնտեղ էի և ուսումնասիրում էի հետադարձի այն մեթոդները, որոնցով մենք պիտի օգտվեինք, օրինակ տեսեք, եթե սա մեր խրամուղին էր, չէ, պետք է լիներ երկրորդ խրամուղի, և ասենք, երբ որ իրենք արդեն գալիս են, տեղափոխվում են առաջի խրամուղի, լարեր են լինում անցկացված նախորոք, դա կարող էին անել 10 տարի առաջ անգամ, այդ խրամուղու լարերը պիտի լինեին, բայց իհարկե ասենք պայթուցիչը և պայթուցիկը չպետք է դրվեր, որպեսի մեր խրամուղու մեջ գտնվող զինվորին չվնասեր, բայց երբ որ դու արդեն թողնում ես այդ խրամուղին, գնում ես երկրորդ խրամուղու մեջ մտնելու, դու արդեն հնարավորություն ունես, երբ որ իրանք եկան մտան քո խրամուղին, դու իրենց պայթեցնես, դա հետադարձի տակտիկական քայլեր են, որոնք կատարվում են նախապես, դա դասական ձևերի մեջ է մտնում,
Բայց ճիշտն ասած ես դա չտեսա։ Եկրամարը, որ մենք չենք պատրաստվել։ Մենք այս պատերազմին մենք չենք պատրաստվել, կարճ ասած։ Պարոն Մինասյան, նաև կարծիքներ են հնչում եւ լուրջ զինվորականների կողմից, որ այս պատերազմը վաճառված էր։ Ես չեմ կարող այդպիսի բան ասել, որովհետեւ ես մեր թափթփվածությունն եմ տեսել, ընդհանմենը։ Ընդհանմենը մարդը գալիս էր, մենք տանում էինք որոշակի զորքեր, տեսեք, մենք չունեինք սարքեր, որով պաշտպանվեինք մեր հակառակորդի այդ ջերմային կլանիչներից, որ մեր տեղը որոշում է։ Մենք չունեինք։ Ճիշտ է, ես վերցրել էի մեքենայի առաջ մի հատ երկաթի կտոր էի տենց տեղավորել, որ մեքենայից ռադիատորի ջերմությունը չգնար, որտեղ առաջինը ես էի միշտ գնում, հետևիցս գալիս էր հերթափոխի տղաներն էի տանում հերթափոխանելու, այդպես պահում էի, բայց միևնույն է, դա դիլետանտական մոտեցում էր իմ արածը։ Այսինքն դա այդ բոլորը պիտի լիներ էլ ավելի պրոֆեսիոնալ տեսքի ու վիճակի։ Ավելին ասեմ, մենք անգամ չունեինք գիշերային սարքեր, որ տեսնեինք։ Հերթափոխը կատարում էինք գիշերով, ես խնդրում էի մեզ տալ գիշերային գոնե որսորդական սարքեր, որը 50 մետրա, չեմ ասում, մի կիլոմետրան հեռավորության վրա ասենք դիտող, մենք դա էլ չունենք։ Մենք շատ ժամանակ ընկնում էինք փոսերի մեջ այդ ճանապարհին։ Երբեմն որոշակիորեն առուներն էինք ընկնում, որովհետև լույսերը անջատած գնում ես, ոնց պիտի գնաս։ Լույսերը դվառացիր, դու արդեն նկատելի ես լինում, չես կարող շարժվել առաջ։ Պարոն Մինասյան, ըստ ձեզ ովքեր են պատասխանատու, ով եւ ովքեր են պատասխանատու այդ կորուստների, այսքան վիրավոր տղաների, այսքան զոհերի, գերեվարված եւ անհետ կորած տղաների համար։ Իմ կարծիքով սկսած գլխավոր ժամանատարից վերջացրած մինչև ավակ լեյտենանտները։ Բոլորը վերևից ներքև, գիտեք, տանուլ ենք տվել, ես էլ մեղք ունեմ։ Չնայած ես կամավորական եի գնացել, բայց ես էլ մեղք ունեմ, որտեվ ես կարող էի նախապես հասկանալ դա ու սկսել։ Օրինակ հիմա մենք ճամբարներ ենք տանում ռազմահայրենասիրական, արդեն 8-9 ճամբար կա, որտեղ մենք երեխաներին այդ 15 տարեկան, 16 տարեկան սովորեցնում ենք որոշակի ինքնակայացման գիտելիքներ ենք տալիս, ոչ մարտավարական։ Այ հիմա մենք նոր գիրք ենք հրատարակելու, որտեղ տալու ենք, թե ինչպես պետք է նախազորակոչային երիտասարդը, որը ունի ցանկություն, չեմ ասում դպրոցը, որտեղ դպրոցում կեսը ունի, կեսը չունի, չեմ կարող բոլորին դա ասել, բայց այդ ճամբարներ գալիս են այն երեխաները, որոնք հրապուրված են ռազմարվեստով, որոնք ուզում են իրենց երկիրը պաշտպանած լինեն, որոնք ուզում են հերոսանալ։ Նրանց համար պետք է իսկապես առանձին ճամբարներ կազմակերպել, որտեղ եւ նրանց տալ այդ տոկունության, ճարպկության, եւ ոչ թե ասենք միայն հիմա նույնպես անում են մարդիկ։ Ես շնորհակալ եմ բոլոր այն տղաներից, ովքեր փորձում են ռազմահայրենասիրական ճամբարներ կազմակերպել։ Ես շատ շնորհակալ եմ իրենցից, բայց սա նույնպես պիտի համակարգվի։ Ես ինձ մեղավոր եմ ճանաչում, որ նախապես ես դա չեմ արել։ Պարոն Մինասյան, տեսեք, մենք նաև մեր տաղավարում հյուրընկալել ենք նաև 18-20 տարեկան ժամկետային զինծառայողներ, կամավորներ, եւ ինչ էին խոսում տղաները։ Ասում էին, որ 18-20 տարեկան տղաներին առաջին գիծ էին ուղարկում, իսկ կամավորների մեծ մասը փոխանակային, որպեսի օգնեին մոբը կամավորները, նրանք մի բան էլ խոճապ էին առաջացնում։ Դուք եղել եք պատերազմի դաշտում եւ այդ 18-20 տարեկան տղաներին ինչպես էին կարողանում առաջին գիծ ուղարկել։ Ես ճիշտ ասած 18-20 տարեկանների կողքին եմ եղել, իրենք մեր աչքի ձախ թևերում էին, բայց մեր բախտը վերել էր այնքանով, որ մեր մոտ արդեն որոշակի զորամասի տղաներն էին հավաքվել։ Եվ ինձ խնդրեցին այդտեղ բան անել, շտաբի ղեկավարումը վերցնել իմ ձեռքը։ Իրենք որոշակի արդեն պատրաստություն ունեին, իրենք գիտեին ով է իրանցից ասենք ավտոմատով աշխատելու, ով է ասենք աշխատելու գրանտամյոտով, ասենք իրենք արդեն որոշակի գիտելիքներ ունեին, ուղղակի մեր բախտը դրանով բերեց, որ իրենք գիտեին, բայց մնացած մոբը ես չգիտեմ ոնց աշխատել, ամենայն հավանականությամբ ինչ որ պատմում էին, իհարկե կարծում եմ իրենց աշխատանքը համահունչ չի եղել։
որտեղ իրենց պատմածով եմ ես դա ասում, դե ամեն տեղ ես չէի կարող ինձ մեր մոտ էին ամենը տեսնում ինչա կատարվում։ Իսկ ձեզ ինչպես բացվեց Շուշիի դարպասը։ Դա իմ կարծիքով արդեն նույնպես այսպես ասեմ, անտարբերության հետևանք էր, իմ կարծիքով դա անտարբերության հետևանք էր, որովհետև տղաս Շուշիում է եղել եւ վերջին մեքենաներից է եղել, որ դուրս է եկել այնտեղից, փոքր տղաս այնտեղ է եղել, մեր ընտանիքով մենք մասնակցում էինք էլի բոլորով։ Գիտեք, ես կարծում եմ, ինքը ասում իր պատմելով, որ լսում եմ, ասում է, ով ասես մտնում էր, ասենք հայկական համարով երազ մտնում է Շուշի, ոչ մեկը չի կանգնեցնում եւ չի ստուգում, ով եք դուք, ուր եք գնում, ընդհանրապես ովքեր եք։ Իսկ ով է Շուշիի օպերացիան ղեկավարում։ Գրավելուց։ Չէ, Շուշիի օպերացիան հայկական կողմում ով է ղեկավարում։ Ես այնտեղ չեմ եղել, չեմ։ Ձեր ворթին չի ասել։ Չէ, ես այդ առումով ինքը հատուկ ջոկատի մեջ ա եղել, ուղղակի որոշակի գործողությունների համար են իրանց տանում էին տարբեր տեղեր էլի։ Տարբեր տեղ, ասենք գցում էին այստեղից, այնտեղ, այնտեղից այստեղ էլի իրանց ինքը հատուկ բանի խմբի մեջ ա եղել էլի։ Ես այնտեղ ես ժամանակը չեմ ունեցել ուրիշներին զբաղվելու, որտեղ մենք արդեն այնքան խնդիր ունենք, որ մեզ բավարարում էր էլի դա, անգամ գիշերները չէինք հասցնում նորմալ քնել։ Որտեղ հանգստի գոտում, որտեղ մենք հերթափոխը պահում էինք ու փոխում էինք, արդեն պատտվում էին այնտեղ թրջող սարքերը, մեր վրա էին խոցումներ անում եւ դրա համար մենք ժամանակ չունեինք, ասենք, գլուխներս բարձրացնելու, որ ուրիշի արածով զբաղվեինք, հասկանայինք ինչա, որտեղ կամավորականը մնում է կամավորական, էլ այսինքն շտաբը քո ձեռքին չի, կենտրոնական։ Պարոն Մինասյան, եթե այսպես ամփոփենք մեր զրույցը ու հարցին պատասխանեք հետեւյալ հարցին. ինչու ունեցանք պարտություն։ Մենք նախադասությամբ թափթփվածության պատճառով եւ պատրաստ չլինելու պատճառով։ Մենք չենք պատրաստել ոչ զինվորին, ոչ կրտսեր սպային եւ անգամ ինչի՞ չէ, վերևն էլ պատրաստ չէր։ Եթե չկանգնեց վեր 44 օրյա պատերազմը Ռուսաստանի անմիջական մասնակցությամբ, օգնությամբ, ի՞նչ կլիներ հետո։ Իմ կարծիքով շատ ցավալի կլիներ։ Չեմ ուզում փաստել ինչ կլիներ, բայց ցավալի կլիներ։ Դա իմ կարծիքն է։ Հիմա ինչպես եք տեսնում Արցախի ապագան։ Գիտեք, ամեն դեպքում հարցերը, գիտեք, պատերազմներ, պարտություններ, հաղթանակներ, դրանք բոլորը դատարկ բաներ են։ Պետք է դու պատրաստ լինես, որտեվ միևնույնն է, գալու է պահ, որ նորից պատերազմ լինել ու աշխարհը։ Մենք հիմա դասեր քաղել ենք 44 օրյա պատերազմից։ Ես չեմ տեսնում։ Ես անձամբ չեմ տեսնում։ Արդեն անցել է մի տարի եւ արդեն ամիսներ, կամ անգամ տարի ու կես մոտավորապես, ես չեմ տեսնում։ Ըստ ձեզ, պարոն Մինասյան, պարտված իշխանությունը պետք է մնար, շարունակեր իշխանը։ Կարծում եմ ոչ։ Ես չէի մնա։ Մնացյալի մասին ես չեմ կարող պատասխանել։ Օրերս ձևավորվել է 44 օրյա պատերազմը քննող հանձնաժողով, ազգային ժողովում։ Ինչ ակնկալիքներ ունեք։ Գիտեք, դա իսկապես ակնկալիքներ չունեմ, որովհետև ես չգիտեմ իրենք ոնց կաշխատեն։ Եթե այնպես պիտի աշխատվի, ոնց որ մենք հայերս աշխատել ենք պատերազմի ժամանակ, ես ակնկալիք չունեմ, գիտեք, իմ մոտ խնդիրը անհատի հետ չի, ես մեր դաստիարակությանն եմ ամեն ինչ դիմում, մենք իրականում անում ենք ամեն ինչ մատերի արանքով, մենք չենք ուսումնասիրում հարցը խորքային, այդ իսկ պատճառով մենք ունենում ենք անընդհատ ու անընդհատ պրոբլեմներ, անընդհատ ու անընդհատ, տեսեք, հիմա այս պարագայում, մեր բյուջեն, ռազմական բյուջեն 711 միլիոն է, Ադրբեջանին 2 միլիարդ 900, մոտավորապես 4 անգամ գերազանցում է Ադրբեջանը մեր բյուջեին, հիմա եթե մենք մի տանք վերցրեցինք արդիական, իրենք 4-ն են վերցնելու, այսինքն այստեղ հարցին պետք է արդեն խորքային նայել, ինչ ճանապարհներ ունենք մենք
հավասարվելու կամ գերազանցելու իրենց, բայց մենք ունենք այդ ճանապարհները, որովհետև տեսեք Սիրիայի պարագայում, չէ՞, Թալիբները վերցրեցին եւ իրենց զենքերը հեռուստացույցով էլ էր, չէ՞, երևում ինչեր ունեին, իրենք ինքնաթիռ չունեին, դա պետական զորքեր ունեին, իրենք թնդանոթներ չունեին, լուրջ թնդանոթներ, ընդհանրապես ասենք ավտոմատներ էին, գնդացիրներ էին, չէ՞ ասենք, հակատանկային սարքեր եւ այլ, բայց իրենք վերցրեցին պետությունը, այսինքն այստեղ երբեք պետք չի շեշտը դնել միայն ու միայն արդիական զենքի, դա շատ լավ է, եթե ունենաս, բայց եթե դա չունես, մտածիր այն մասին, ես հաստատ համոզված ասում եմ, լավ պատրաստված զինվորը, որը գիտի ինչ անում, որը ունի հոգի, որը փող համաձայնության է գալիս կողքի զինվորի հետ, այսպիսի այս ընդհանմեն այս գրիչը հնարավորություն ունի զենք դառնալու և գործ անելու, մենք դա չենք անում, ուղղակի չենք անում ու վերջ, ես դրա համար եմ ասում, մենք հիմա պետք է այդ նվիրյալներին հայտնաբերենք ու զբաղված ենք հենց դրանով ենք զբաղված, պետք է 14 տարեկանից երեխաները ուժեղանան, ուժեղանան, մարզված լինեն և ոչ թե միայն ավտոմատ քանդել հավաքեն, ավտոմատ քանդել հավաքելը դա կապիկն էլ անում այսօր, երեխան ինքը պատրաստ պիտի լինի ֆիզիկապես, հոգեպես, համագործակցության մեջ պիտի լինի իր ընկերոջը, այդ պարագայում միայն մենք կարող ենք ասել, որ մենք ունենք հզոր պետություն, այլ պարագայում մենք չունենք այդ բոլորը։ Պարոն Մինասյան, դուք չանրադարձաք Արցախի ճակատագրին։ Ճիշտն ասած, Արցախի ճակատագրին ես անդրադարձա հետևյալով, որ ուժեղ լինելու պարագայում միայն կարող ենք դա տեսնել, ինչ պիտի լինի։ Գիտեք, եթե քեզ ապտակում են, դու էլ պիտի ապտակես։ Հիմա մենք ի վիճակի ենք ապտակել։ Կարծում եմ դեռ ոչ, բայց համոզված եմ, որ ունեն գալու է այդ օրը, բայց համոզված եմ, գալու է այդ օրը, որ մենք ինքներս նույնպես կարողանալու ենք ապտակել։ Պարոն Մինասյան, տեսեք, Արցախը 5 տարի ժամկետով Ռուսաստանի խաղաղապահները, հա, կանգնել են, որպիսի մեր անվտանգությունը, մեր արցախցի հայրենակիցների անվտանգությունը երաշխավորեն, ինչ է լինելու 5 տարի հետո, ինչպես եք տեսնում? Եթե ես դրա համար ասեցի, պատերազմները միշտ կան, լինում են հաղթանակներ, պարտություններ, դատարկ խոսքեր, պետք է դու ինքդ ուժեղ լինես, այսինքն մեր ուժեղանալու պարագայում… Մենք ի վիճակի ենք միայնակ ուժեղանալ։ Գիտեք, ոչ միայն ի վիճակի ենք, այլ պարտավոր ենք, իսկ ինչու չէ, այ հարց, ինչու չէ, մենք գիտենք մեր պատմությունից, թե ինչպես Աշոտ Երկաթը, Գևորգ Մարզպետուն… ժամանակահատվածը, որպեսզի… Չենք անում, չանելը ուրիշ է, սիրելիներս, չանելը ուրիշ է, որ մենք չենք անում… Դա ստացվում, որ դիտավորությամբ չենք անում փաստորեն… Դե չգիտեմ, դիտավորություն, դա հիմա չի կատարվում, հիմա փաստորեն չի արվում դա, ես դրա համար եմ ասում, ես հիմա թոշակառու եմ, ռազմազինվորական թոշակառու մարդ եմ, հիմա ձեռնարկում եմ այդ ճամբարների ստեղծմանը, պիտի նպաստեն, որպեսի օգուտ տան բանակին։ Բայց անհատապես յուրաքանչյուրս փորձում ենք ինչ-որ բան անել, հայնիկը փրկելու, անհատական չի լինելու, բայց սիստեմավորել է պետք, համակարգ պիտի մշակվի, դա պիտի անի պետությունը, հիմա գիտեք, ոչ դուք, ոչ ես իզորու չենք այդ համակարգը դրսից մշակելու, մեզ կասեն քիթը դուր ես մտցնում։ Դե պետությունն էլ օրինակ ասում է, որ Թուրքիայի հետ պետք է բարեկամանանք, Ադրբեջանի հետ պետք է բայդրացիական հարաբերություններ ստեղծենք։ Գիտեք, իրականում չկան հավերժ բարեկամներ ու թշնամիներ, բայց մի բանը հավերժ պիտի լինի, որ մենք պիտի լինենք ուժեղ, գալիս է ամեն ինչ դրանից, ուժեղի հետ խոսում են ուժերի տեսքով, թույլի հետ խոսում են թույլի տեսքով, եթե դու բաց թողեցիր ճակատագիրը, բաց կթողնես ապագան։ Պարոն Մինասյան, մեր զրույցը ամփոփենք մեր դաշնակից Ռուսաստանի հետ հարաբերությունների առումով, հա, ինչպես է գնահատում այսօր հայ-ռուսական հարաբերությունները և զարգացման ինչ տեսլական ունեք? Գիտեք, այս պատերազմը ցույց տվեց, որ մենք խախտեցինք աշխարհի բալանսը, դա ակնհայտ խախտվեց, մեր պարտությունը շատ փոփոխությունների բերեց աշխարհին և պատահական չէ,
մեր ցնկալումից հետո Ուկրաինայի հարց բարձրացավ աշխարհում եւ այդ կոնֆլիկտը, որը կարող էր շատ ավելի շուտ բարձրանալ, բարձրացավ հիմա։ Մենք մեր դերակատարությունը կարելի է ասել չկատարեցինք։ Ամուր պետության, ուժեղ պետության դերակատարությունը մենք չկատարեցինք։ Եվ այստեղ մենք նեղացանք նաեւ, որ ասենք Բելարուսիայի նախագահ մի փոքր իրեն բարերի շահագրատում արեց, մենք նեղացանք, բայց արեք նեղանանք, իհարկե նեղանալու էր, բայց արեք առաջերդին նեղանանք ինքներս մեզնից, մեզնից, որ մենք թույլ ենք, ոչ մեկը թույլ մարդում չի ծափահարում, ինչպես նաև թույլ պետությանը, չեն ծափահարում, բանտեղ չեն դնում, հավատացեք, միայն միացյալ ուժերով, համախմբվելով կարող ենք, բայց այդ համախմբումը այդպես չի լինում, համախմբումը դա գաղափար է, որ կարողանա համախմբել մարդկանց, ասելով համախմբվել, դեռ ոչ մի բան չի բերում, գործողությունների շարան պիտի լինի, համակարգ պիտի լինի, որով դա մենք քայլենք, դրանով քայլենք, մենք դեռ չենք անում, ես որ չեմ տեսնում, կարողա դուք տեսնում եք, ես չեմ տեսնում։ Եթե Ռուսաստանը ժամանակին չմիջամտեր, վատ էր լինելու, մեր վիճակը շատ վատ էր լինելու։ Այսօր մենք գնահատում ենք մեր ռուս գործընկերների, բարեկամների այսպես քայլը։ Չէ, մենք տարապում ենք ապերախտությամբ։ Մենք տարապում ենք ապերախտությամբ։ Տեսեք, Հայաստանը ստեղծվեց 720,000 բնակիչ ուներ Հայաստանը, որից 460 էր հայ։ Ստեղծվեց Հայաստանը ռուս-պարսկական, ռուս-թուրքական պատերազմների արդյունքում, որը հիմա չի կարողանում, օրինակ, անի անգամ քուրդը, քրդերը գիտեք, 12 միլիոն Թուրքիայում են, 12 միլիոն Պարսկաստանում են, 2 միլիոն Սիրիայում են, մոտ 9 միլիոն Իրաքում, բայց տեսեք, պետություն չեն կարողանում կազմավորել իրենք, իսկ մենք կազմավորեցինք ընդամենը 460,000 հայով, այսինքն մենք պիտի մտածենք, այդ ինչի մեզ տվեցին, մեզ տվեցին մի պարզ պատճառով, որտեղ մենք քրիստոնյա ենք եւ այնտեղ քրիստոնեական փագուղի պիտի ստեղծվեր, որը մենք ստեղծեցինք, իհարկե շատ ու շատերի ջանքերով, բայց հաստատ աշխարհի գերտերությունները նույնպես դա հասկանում էին, պատահական չէր, որ Սևրի պայմանագիր, ավելի մեծ տարածքով եւ ընդհանրապես տարբեր պայմանագրեր, որոնք տեղի ունեցան Վիլսոնի օրդորը, բայց մենք չունենք, քանակություն չունենք, ապահովված չենք, բայց մենք ստեղծվեցինք, մենք չենք օգտվում հիմա դրանից, կազմավորվել, ճիշտ կազմավորվել, մենք արել ենք սև ու սպիտակ, հիմա էլ ներսում ենք պատերազմը շարունակում, գիտեք, եթե մի պետություն ներսում արդեն պրոբլեմ, դրսում իր պրոբլեմները ավելի շատ են լինում, մենք ներսում արդեն պրոբլեմ ենք ստեղծել ինքներս մեր համար, ես չեմ ուզում ոչ մեկին փնովել, քննադատել, բայց արդեն հասկանալի է մեղավորները, բոլորս էլ տեսնում ենք, ովքեր են այդ շարժիչ ուժերը։ Այսօր մենք մեր գործընկերոջ հանդեպ ազնիվ ենք Ռուսաստանի։ Ոչ։ Դուք հիմա տեսնում եք որևէ երրորդ ուժ։ Չէ, չեմ տեսնում։ Չեմ տեսնում։ Կան ուժեր, որոնք խելոք են, ես շատ կուսակցության ղեկավարների հետ բան խոսել եմ, հասկացել եմ, կան ընդհանուր ծրագիր կարելի է մշակել, այդպեսի համակարգ, որը որ առաջ տանի, բայց նրանցից շատերը հնարավորություն չունեն, այ մենք նույնպես հնարավորություն չունենք, ես ստեղծեցի նախ բանը, վերել կուսակցությունը, մասնակցեցի ընտրության եւ ընդհանմենը ծախսել եմ 91,000 դրամ, 91,000 դրամ եղած չեղածը, այսինքն 100,000 էլ չի ասել իմ բանը, այսինքն իսկ օրինակ ինչ գնահատական կտակ Սահմանադրական իրավունք միություն կուսակցության գործունեությանը, դուք գիտեք, որ այն եզակի կուսակցություններից է, ով քաղաքական պլատֆորմի վրա մշտապես հանդես է եկել ազգային գաղափարախոսություններով, հայրենիք, բանակ, եկեղեցի, այդ իհարկե լավ, նայեք, հայրենիք, եթե պայքարում ես հայրենիքի համար, իհարկե լավ, եթե եկեղեցի, իհարկե լավ, որովհետև մեր քրիստոնյա լինելը մեզ բերեց այս պետությունը,
ռուս-թուրքական, ռուս-պարսկական պատերազմների պատճառով ռուսները այստեղ ստեղծեցին, փորձեցին ստեղծել պետություն։ Գլուխ չգովանք, այդ գլուխ գովանները թող իրանց պահեն, իրանց բան, երբ որ իրանք պատերազմի դաշտում կմասնակցեին, շատ շատերը իրավունք են չունեն սրա մասին խոսալու, բայց մեծ-մեծ խոսում են, ես դա նկատում եմ։ Բնականաբար, իհարկե ճիշտ կարծիքա, որտեղ պետք է նաև շնորհակալ լինել, իսկ ես տեսնում եմ, դուք շնորհակալ եք լինում այն երկրից, որը որ մեզ տվել է այս պետությունը, համենայն դեպս գոնե օգնել է ստեղծվելու մեր պետությանը, և հիմա էլ նրա կործանմանը փորձում է կասեցում կանխել։ Շատ լավ, պարոն Մինասյան, եթե ունեք հորդոր որպես զինվորական, որպես պահեստազորի գնդապետ մեր հետևորդներին, մեր քաղաքացիներին, մեր զինվորներին, ովքեր այսօր էլ հսկում են մեր սահմանները, որպեսզի ես և դուք այսպես հանգիստ նստենք և զրուցենք, եթե ունեք խոսք, խնդրում եմ այդ խոսքով էլ ավարտենք մեր զրույցը։ Ես կուզեմ, որ մենք կարողանանք մեզ դաստիարակել, միևնույն է, ես դաստիարակության մեջ եմ տեսնում գաղտնիքը, դաստիարակենք այնպես, որ մենք կարողանանք ներենք մեկս մյուսին, հետո սիրենք, ոչ թե սիրենք ներենք, այլ ներենք, սիրենք և հետո արարենք, այդ պարագայում միայն մենք կունենանք այն հայրենիքը, որը երազել են մեր պապերը, մեր հայրերը։ Շնորհակալ եմ ձեզ այնց, պարոն Մինասյան, այսքան բովանդակալի զրույցի համար, հուսով եմ, որ մեր հաջորդ հանդիպումների ընթացքում մենք արդեն իսկ կարողանանք արձանագրել որոշակի հաջողություններ պետական մակարդակով և արդեն այսպես ավելի հույսով լցված կշարունակենք ապրել և արարել մեր հայրենիքում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր պահեստազորի գնդապետ Ալեքսան Մինասյանը։